Ես ոչ մի բանի խնդիր չունեմ, բայց տեսնելով իմ ազգի խեղճությունը, կոտրվածությունը, որ փայլուն ապագա չկա, անհույս, գնում եմ մարզերում, գյուղերում, նայում եմ խեղճացած, պատերի տակ նստած, վարկի պարտքի տակ, սիրտս ցավում է։ Այսօր հիմա ստե եկել եմ գյուղ ա, գյուղացի եթե գյուղնախարարություն չունի, այս մարդը սարի տակ եկե նստի, ինչ պետք է անի։ Սեպ չկա, պարարտանյութ չկա, վառելիք չկա, ջուր չկա, ինչ, ոչ մի բան չկա։ Այդ մարդը կամ պետք է թողի էս երկրից էտա, կամ պետք է գնա քաղաք։ Գյուղացին սահման պահողն ա, ժողովրդին կերակրողն ա, գյուղացին բերք ու բարիք ստեղծողը։ Գյուղնախարարությունը ոնց կարան փակեն, մի հատ ուզում եմ հասկանամ, ոնց։ Ինչի համար են փակում։ Բա գյուղացու ո՞վ ա զբաղվելու։ Այդ հողերը ո՞վ ա զբաղվելու։ Նայելով տատիկի ծախ կյանքը աշխատել ա։ Հիմա այսօր եկել է խորը ծերություն, որ բարեկեցիկ անցկացնի։ Թոշակը երբ կարա բարձրանա, որ ես ասեմ վաղը 200 լինելու, սուտ ա, ես տենց բան կյանքում թույլ չեմ տա ասել։ Պետք է լիարժեք տնտեսությունը զարգանա, բյուջեն գումար լինի, որ այդ բյուջեի գումարից էլ ասեն էս թոշակների համար, էս առողջապահության համար, էս ուսման համար, էս երիտասարդ ընտանիքների համար։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին սոցցանցերում։ Հետևեք մեզ նաև armatmedia.am կայքում։